Բարևձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա հարցազրույց միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանի հետ։ Թեման՝ միջազգային իրավունքը եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը։ Բարևձեզ, պարոն Ազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես օրեր առաջ հրապարակված հրատապուղերցում Արցախի նախագահը Երևանին հորդորել էր Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը անհապաղ դարձնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկման առարկա։ Հայաստանը Լաչինի միջանցքի հարցը կբարձրացնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, սակայն թե երբ հստակ չէ, հայտարարել էր հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Պարոն Ղազարյան, կխնդրեմ ներկայացնեք, ինչ նշանակություն ունի հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարձրացնելը եւ ինչպես կարող է խորհուրդը լուծել հումանիտար ճգնաժամը համաձայն միջազգային իրավունքի։ Խնդրեմ։ Եթե ցանոթեք միջազգային քրեական դատարանի նախկին պաշտոնատար անձի եզրակացություններին, այնտեղ ինքը երեք օրինակ է բերում, բայց օրինակները կարելի է շատ բերել, որ ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը դա միակ մարմինն է միջազգային կառուցակարգում, որ կարող է քաղաքական պարտադրող փաստաթուղթ ընդունել, սանկցիաներ կիրառել, որը կարող է ձևավորել նաև արդեն որոշակի կոալիցիա տվյալպետության դեմ։ Իհարկե մենք ունենք դեպքեր նաև, երբ պետությունները առանց անվտանգության խորհրդի, իրականչյուրը հիմնվելով իր սահմանադրության վրա, կոալիցիա են կազմել որևէ այլ պետության դեմ, որտեղ մարդու իրավունքների համատարած խախտումներ են տեղի ունենում, հիմնվելով ՄԱԿ-ի կանոնադրության 51 հոդվածի վրա, կոլեկտիվ անվտանգություն կամ ինքնապաշտպանություն այս դոկտրինի վրա։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելը թե ինչ եզրակացումներ կստանան, կանխատեսելի չէ, դժվար կանխատեսելի է, որովհետև այնտեղ կա որոշ ներկայացման մեխանիզմ, որը շատ հակասական է եւ որը քննադատվում է տասնամյակներ շարունակ, այն աստիճանի, որ կրկին դատախազը նշել է, որ նույնիսկ Ֆրանսիան կոչ է արել վետո իրավունք ունեցող մնացած 4 պետություններին վետո չկիրառել, եթե անվտանգության խորհուրդ մուտք է արվում ցեղասպանության վերաբերյալ դիմում, այն ինչ որ արդեն տեղի ունում Լեռնային Ղարաբաղում։ Հիմա այն, որ Հայաստանը դիմելու էր անվտանգության խորհուրդը, դա պարզ էր, եւ կարծեմ միջև Հայաստան նախապատրաստական աշխատանքներ էր տանում, ընդհանուր միջև Բեռները ուղարկելը որպես հումանիտար օգնություն, ցույց տալու համար անվտանգության խորհրդի անդամներին, նաեւ միջազգային հանրությանը, որ եթե միջազգային իրավունքի երկու պատասխանատու սուբյեկտներ կան այդ տարածքում, որոնք վերահսկում են տարածքը, նրանք չեն գործում, հետևաբար նրանք մասնակից են ստացվում այդպես հասկանալի։ Հիմա իրերը չկոչենք դրական թե բացական, որովհետև մենք չունենք դրական արդյունք, բայց դա առավելապես կարծեմ մարտավարական քայլ էր կրկին ցույց տալու միջազգային հանրությանը, որ այն սուբյեկտները, որոնք կոչված էին գործելու կանխելու ցեղասպանությունը, չէ՞ որ Ժնևի կոնվենցիան ցեղասպանությունը կանխելու, նաև ցեղասպանությունը իրականացնելու պատժելու մասին է, Հայաստանը ցույց է տալի, որ երկու միջազգային իրավունքի սուբյեկտներ, որոնք վերահսկում են այդ տարածքը եւ թույլ չեն տալիս, որ որևէ այլ սուբյեկտներ խառնվեն, օրինակ մենք տեսանք Ռուսաստանի դիրքորոշումը անվտանգության խորհրդի նախկին քննարկման ժամանակ, երբ Ռուսաստանը ըստ էության ուղեր ցղեց, որ մի խառնենք մեր գործերին, մենք այնտեղ վերահսկում ենք եւ մենք այնտեղ կարգավորենք, անցել է կես տարի, բայց ոչ միայն չկարգավորվեց, այլև հիմա իրականացվում է ցեղասպանություն։ Ըստ էության այդ երկու սուբյեկտները, Ռուսաստան եւ Ադրբեջան, իրենք մասնակից են կամ իրականացնում են ցեղասպանություն։ Եթե Ադրբեջանը իրականացնում է ցեղասպանություն, Ռուսաստանը ստացվում մասնակից են։ Այստեղ մի հստակեցում էլ, երբ նշվում է, որ Ադրբեջանը հայտարարում է, որ ամեն դեպքում Աղդամի կողմից կարող է, հա, կարող է այդ հումանիտար օգնությունը ներկայացվել, սա իրավական առումով արդյոք որպես փրկություն, այսպես մանևրելու տեղիք է տալիս նրան, որովհետև նշվում է, որ մի կողմից փակ է միջանցքը, բայց մյուս կողմից նա կարծես թե արդարացնում է, որ փակ չէ, կա ճանապարհ։ Այո, դա իրավական գործընթացներում ընդունված մոտեցում, այսինքն մուտքը փակ է, բայց հետնամուտքը բաց է, հետևաբար բլոկադայի մասին խոստնել չի կարող, բայց Ադրբեջանը մեն հայտարարում է, որևէ գործողություններ մենք չենք տեսնում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը գոնե իմիտացիա կանի եւ իր կողմից էլ դեռ ներկմոտեցնի, գուցե դեռ դա անելու է,
ցույց տալու համար, որ ինքը նույնպես ելնելով իրավիճակից օգնություն է տրամադրում, բոլոր դեպքերում պոզիտիվ պարտականությունը Ադրբեջանի վրա է, որպեսզի ինքը մոտենա Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, ոչ թե սպասի միջև բնակիչները մոտենան իրեն կամ այսպես կոչված գնան Բաքու, որովհետև եթե իրավական առումով է հարցը բարձրացնում, յուրաքանչյուր պետություն ունի պարտավորություն կոնվենցիայի ներքո կանխարգելու ցեղասպանությունը և սահմանը բացել և ճանապարհը բացել և հմայտարարություն ուղարկել։ Հիմա Բաքուն Ադրբեջանը դեռ որևէ քայլ չի արել, բացի մատնացույցանելուց, որ Աղդամի կողմից սահմանը բաց է։ Բայց դա այդպես չէ, պետք է կոնկրետ քայլ անել, եթե, քանի որ մենք տեսնում ենք, որ արդեն իրենց մոտ հիստերիա է, որովհետև շատ ցավոտ են տանում այն պնդումները հայկական կողմի, որ պետությունը իրականացնում է ցեղասպանություն և դատախազի եզրահանգումն էլ տեսանք, որ սլակները ուղում է հենց նախագահի վրա, Բաքուն պետք է կոնկրետ քայլեր ցույց տա։ Հիմա իրենց կողմից այդ հետնամուտքը բաց թողել, դրանով իրավաբանները, դուք հարցը բարձրացրեք իրավաբանորեն, իհարկե կարծես թե թուլացնում է փաստարկները իրավական առումով, բայց փաստարկները գնահատվել են ամբողջության մեջ, ընդհանուր կոնտեքստում, բոլոր փաստերի հանգամանքների կոնտեքստում, և այդ առումով արդեն այդ Աղդամի կողմից սահմանը բաց թողելը, դա արդեն այդքան իրավական նշանակություն ձեռք չի բերում, որտեղ փաստը ֆիքսված է, որ արդեն իրականացվում է ցեղասպանությունը այդ տարածքում։ Կրկին վերադառնալով դատախազի զեկույցին, միջազգային քրեական դատանի հիմնադիր, դատախազ Global Vertice Hub-ի հիմնադիր արգենտինացի փաստաբան Լուիս Մորենո Կամպոն հայտարարեց Լաչինի միջանցքի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած ծանրագույն կացության մասին, զեկույցը հենց 2023 թվականին ցեղասպանությունը իրականացվում, այսպես էր որակել։ Հետաքրքիր է, արդյոք այս զեկույցը իրավական հետևանք կարող է ունենալ, հաշվի առնելով բոլոր այդ, ինչպես դուք ելա ձեր խոսքում նշեցիք, բարձրացրած հարցերը, որակումները և մեղադրական եզրակացություն կարող է ապագայում դառնալ Ադրբեջանի ղեկավարության դեմ դրան։ Ինքնին ոչ, իհարկե, ուղղակի իրավական հետևանք չի կարող ունենալ, որտեղ դա անկախ փորձագետի կարծիք է, այդպիսի կարծիքներ ունենք այսպես ամիկուս կուրիա։ Բայց դա ուղենիշային փաստաթուղթ է, դա հեղինակավոր իրավաբանի կարծիք է, որը ուղենիշ է, որ եթե իրավական գործընթացները սկսեն, ինչ ուղղությամբ են գնալու և ինչ չափանիշներով են առաջնորդվելու, ոչ պակաս, քան նշված այդ զեկույցում, որտեղ ամենօր իրավիճակ է փոխվում, ամենօր ինչ-որ նշված է զեկույցում ավելի խստանում է։ Ուստի մենք արդեն կարող ենք հստակ ասել, թե եթե միջազգային քրեական դատանում վարույթ սկսվի, կամ որևէ պլատֆորմում, թեկուզ մոնիտորինգային ոչ իրավական կամ կիսաիրավական գործողություններ սկսվեն, ինչ ուղղությամբ, ինչ ուղենիշներով է առաջնորդվելու այդ գործողությունը։ Դա շատ կարևոր փաստաթուղթ է և զարմանալի չէ Բաքվի արձագանքը, որովհետև այդ փաստաթղթին հետևել են արդեն այլ փաստաթղթեր և բոլորը հիմնվել են հեղինակավոր իրավաբանի կարծիքի վրա, մինչև մենք ստանանք արդեն իրավաբանորեն արտադրող փաստաթուղթ։ Բնականաբար Հայաստանն էլ դեռ կարծես հապաղում է, մենք տեսնում ենք, որ նախագիծը դեռ կառավարությունն է, որը հակասամանդրական չէ, չի ուղարկվում պարլամենտ, ըստ երևույթին կան ինչ-որ արտաքին ազդակներ կամ ներքին ազդակներ, ինչև է, դեռ հայկական կողմը սպասողական վիճակում, բայց ցանկացած պահի կարող է փաստաթուղթը գնալ պարլամենտ, մեկ շաբաթվա ընթացքում պարլամենտը վավերացնի և արդեն կսկսվի իրավական գործընթաց, ճիշտ է, դա երկար է տևելու, բայց արդեն իսկ այն փաստը, որ սկսվում է իրավական գործընթաց, մեծամասամբ ապացում է, որ այն ինչ նշվել է դատախազի որոշման մեջ առնվազն ճշմարտություն է։ Այսպես պատասխանեմ ձեր հարցին, անուղղակի հետևանք իհարկե դեռ շատ կունենա այդ փաստաթուղթը, բայց ուղղակի հետևանք ոչ։ Նաև հարց էր բարձրացրել, կարող է միջազգային քրեական դատարանը հետաքննություն սկսել հենց Իլհամ Ալիևի վերաբերյալ, ու հարցին ի պատասխան էլ հենց արգենտինացի փաստաբանը նշել էր, որ կարող է, որովհետև ցեղասպանության մասին կոնվենցիայի 4-րդ հոդվածը սահմանում է, որ ցեղասպանություն կատարող անձին պետք է պատժվեն, նույնիսկ եթե նրանք սահմանադրորեն ճանաչված կառավարիչներ են։ Այո, առաջին անգամ պատմության մեջ, որ հաղթահարվեց անձեռնմխելիությունը երկրի ղեկավարի նկատմամբ, միջազգային հանցագործության համար, ըստ Միլոշևիչի նկատմամբ տեղի ունեցավ, միջդարնա շատ վստահ էր, որ միջազգային իրավունքի ձեռքերը իրեն չի հասնի,
Եվ նույնիսկ այնպիսի բանակցողներ, ինչպես ունեին դաշնակից Ռուսաստանը, չկարողացան համոզել, որ հետ կանգնի իր ցեղասպան նպատակներից. Բնականաբար միջազգային քրեական դատանը կարող է վարույթ սկսել. Այստեղ իհարկե բարդ իրավական պրոցես է, այսպես կոչված նախաքննություն, որտեղ կա դատախազի հայեցողական լայն ոլորտ, դատախազներ պետք է ներկայացնի նախագիծը դատանի կազմին, դատանի կազմը պետք է հաստատի քրեական իրավունքի, քրեական դատավարության իրավունքի մասնակիցները լավ հասկանան, թե որքան բարդ պրոցես է։ Բայց եթե մենք վերցնենք օբյեկտիվ իրաբանության, ապա նվազագույն շեմը հաղթահարված է, և դրանում, որքան էլ որ զարմանալի է, ամենամեծ դերակատարումը հենց Ալիևինն է, որովհետև Ալիևը այնքան շատ է իր հետևից ապացույցներ թողել, աջուձախ նա ապացույցները դեսուդեն են նետում, չի էլ փորձում սկողել իր մտադրությունները, և բառացիորեն հայտարարում է, որ կարող է վերգնալ և գնալ այս տարածքից, իսկ դա արդեն էթնիկ զտման միջազգային անցագործության սուբյեկտիվ հատկանիշ է, և այս նոր փաստերի կոնտեքստում արդեն նաև ցեղասպանության սուբյեկտիվ հատկանիշ է, այն ինչի վրա շեշտը դրեց դատախազը, որ եթե սովորաբար հանցագործության հանցակազմերում առավել հեշտ է որսալ օբյեկտիվ հատկանիշը, որովհետև դա իրականություն է, որ բոլորը տեսնում են, քան սուբյեկտիվ, դա մտադրությունն է, որը հանցագործը սովորաբար թաքցնում է, բայց տվյալ դեպքում մենք գործունենք պետության ղեկավարին, որը բառացիորեն հայտարարում է, որ ինքը ռազմական արշավ է իրականացրել, և ինքը էթնիկ զտման քաղաքացին իրականացրել։ Հիմա արդեն Բաքուն կփորձի այդ ամբողջը սկողել, բայց հայտարարությունները կատարվել են, ներկայացվել են դիմումներ, և հենց թեկուզ վերցնենք արտացիական միջազգային դատարանում ատելության խոսքի բաժնում Հայաստանի պնդումներում հիմնական դերակատարը Գրգին Ալիևն է, որտեղ նա այնքան շատ ատելության խոսքի արտահայտությունները հայերի, էթնիկ հայերի, Հայաստանի քաղաքացիների նկատմամբ օգտագործել, որ ամբողջը հիմք է նաև այդ ամբողջը հիմքը ինքնին արդեն միջազգային քրեական դատանում, հիմա դրան գումարվել է արդեն նոր հանցագործություն, դա ցեղասպանություն է, բայց զարմանալի չէ, որովհետև կա ատելության բուրգ հասկացությունը, որտեղ հիմնական գաղափարն է, որ եթե ատելության խոսքի դեմ հասարակությունը չնդվզի, չկանխարգելի, դա գեներացվում է հաջորդ ավելի խիստ աստիճանի, արդեն բռնություն, և բռնությունն էլ համակարգային խտրականություն է տալիս, համակարգային խտրականություն, ցեղասպանություն, այն ինչ որ արդեն իրականացվում է Արցախում։ Պարոն Ղազարյան, տեսեք, Կարմիր Խաչի տեղաշարժ անգամ արգելեց Ադրբեջանը, տեսնում եք սովորության հասցնելը արդեն ցեղասպանություն է, որպես որակվում վարչապետը զուգահեռ անցկացրեց Սարայևոյի շրջափակման հետ։ Հնարավորության դեպքում խնդրում եմ ներկայացնեք, ինչ նմանություններ ու տարբերություններ կան, և արդյոք իսկապես ճիշտ է, արդարացի է այդ զուգահեռներ անցկացնելը, հա՞։ Արդարացի է անկանով, որքանով նպատակը սովորության մատնելն է։ Ճիշտ է, Սարայևոյում 4 տարի շարունակ նաև ռազմական գործողություններ են կատարում, ասենք ուղղակի ռմբակոծություններ, մանավանդ սնայպերների միջոցով հենց ուղիղ քաղաքին կրակոցներ, այստեղ մենք չենք տեսնում դեռ ռազմական գործողություններ, բայց կարծես թե բանը դրան էլ կարող է հասնել, Ադրբեջանը կարող է դիմել ինտերվենցիայի, որպեսզի շեղի ուշադրությունը ցեղասպանությունից, բայց այնքանով, որքանով խոսքը վերաբերում է քաղաքի կամ տարածքի պաշարմանը սովամահության նկատմամբ, և դա որպես պատերազմի գործիք, պատերազմի մեթոդ ընդունելին, իհարկե ոչ միայն Սարայևոն, այլև բազմաթիվ օրինակներ, և դատախազը նույնիսկ գալիս է երկրորդ համաշխարհային պատերազմից, 43-44 թվական, արդեն մեզ շատ ծանոթ Լենինգրադի շրջափակումը, որի նպատակը նույնպես սովամահության մատնելը, Սերեբրենիցան է նշում, որտեղ մի քանի օր մեջ 8000 տղամարդիկ, տղաներ և տղամարդիկ ոչնչացվեցին սերբ նացիոնալիստների կողմից, կանոնավոր բանակի կողմից, որը հետո փոխարինվեց արդեն դաշտային գեներալների կողմից ղեկավարող զինված ստորաբաժանումների կողմից։ Այսինքն զուգահեռները թեկուզ փաստերի որոշ տարբերության, բայց մտադրությամբ, որ դա սովամահությունը օգտագործում որպես պատերազմի գործիք, բնականաբար ճիշտ է, և այդ մասին արդեն ոչ թե մենք ենք բարձրաձայնում, կարծես թե միջազգային հանրությունը սկսում է ինքնը
ինքնել բարձրացնել։ Իսկ նաև պատասխանատվության մտադրության առումով դուք նշեցիք, արդյոք պատասխանատվությունն էլ նույն հարթության վրա կարող է հենց։ Այո, դա միջազգային հանցագործություն է, դա կարող է որակվել պատերազմական հանցագործություն, ավելի լայն մասշտաբի դեպքում, որ արդեն վերագրվում է պետության ղեկավարությանը, մարդկության դեմ կատարող հանցագործություն, եւ բնականաբար ցեղասպանությունը, դա նույնպես մարդկության դեմ կատարող հանցագործություն է, որտեղ դա պլանավորված է, նպատակն է էթնիկ զտումը կամ ոչ թե էթնիկ զտումը, այլ որոշ սոցիալական խմբի կամ էթնիկ խմբի կամ պատմամշակութային ընդհանրություններով որևէ խմբի բնաջնջումն է ամբողջությամբ կամ մասնակիորեն, այնպես ինչպես սահմանված է Ժնևի կոնվենցիայում։ Այսինքն դա միջազգային հանցագործություն է, դա չունի վաղեմության ժամկետներ եւ ինչպես տեսակ միջազգային իրավունքը վերջին 20 տարում զարգացավ, հաղթարել նաեւ պետության գլխի անձեռմխելության իրավունքը, որ պետությունների ընդ սահմանությամբ նաեւ միջազգային իրավունքը ոչտում են։ Այդ ժամանակին նման փորձ արվեց Պինոչետի նկատմամբ, բայց դա չաշխատեց։ Այն ժամանակ մեզ միջազգային քրեական դատարան իր կանոնադրությամբ չկար։ Բայց վերջին 20 տարվա մեջ, ելնելով նաև 90-ականներին, Բալկաններին տեղի ունեցող ցեղասպանության դեպքերը, նաև Աֆրիկայում արդեն միջազգային իրավունքում դա էլ հաղթարվեց։ Արցախյան իրադարձությունների ֆոնին կրկին ակտիվացել են քննարկումները անջատում հանուն թեզի շուրջ, եւ զուգահեռները, որպես օրինակ, վերվում է Կոսովոն։ Ինչով է տարբերվում Արցախում տիրող իրավիճակը Կոսովո իրավիճակից, եւ որքանով է ի վերջո սա իրատեսական համարում, քանի որ կարծեք թե մինչ այժմ տեսական այսպես տեսականորեն է քննարկվել, արդյոք կարող է սա գործնականի, հա, վերածվել։ Հստացիան դա անկախության գաղափարն է, բայց հիմքում դրված է մարդու իրավունքների, մարդու իրավունքի պաշտպանության գաղափարը, մասնարպես կյանքի իրավունքը, խոշտանգումներից զերծ մնալու, զերծ պահելու իրավունքը, այսինքն անկախության գաղափարը մարդու իրավունքների կոնտեքստում։ Նման գաղափար դեռ չի ստացել մարմնավորում միջազգային որևէ փաստաթղթում, որը պարտադիր իրավաբանական նշանակություն կունենար կամ որևէ քաղաքական փաստաթղթում, բայց շարունակ շրջանառվում է, գուցե մենք ունենանք նաև խորհրդատվական կարծիք Արտասիա միջազգային դատարանից, որտեղ դեկտեմբերի 30-ին մուտքի արվել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից մի դիմում ընդդեմ Իսրայելի, Իսրայելը համարվելով որպես օկուպանտ երկիր, որ 50 տարի շարունակ մարդու իրավունքների լայնածավալ խախտումներ է անում Պաղեստինի ժողովրդի նկատմամբ, այդ նաև բլոկադա, եւ եթե դուք փաստերը կարդում եք, այս հայցի շատ նման է Ղարաբաղի, բայց այնտեղ խոսքը գնում է 50 տարով աղմության դեպքերին եւ հարցադրում է հետեւյալն, թե ինչ իրավական հետևանքներ առաջացնում 50 տարվա օկուպացիան, որի մեջ կրկնում եմ փաստակազմ նաեւ բլոկադայի գաղափարն է։ Հետաքրքիր է հետեւել այդ դատական գործը եւ այդ դատական գործը կարող է կրկին ուղենիշ հանդիսանալ եւ շատ դեպքում ես տեսնում եմ մեծ նմանություն Ադրբեջանի եւ Իսրայելի գործողություններում, Իսրայելի ընդդեմ Պաղեստինի եւ Ադրբեջանի ընդդեմ Լեռնային Ղարաբաղի։ Բայց իրավական գործընթացը արդեն սկսված է։ Հիմա հնարավոր է, չեմ բացառում, նաեւ այս խորհրդատվական կարծիքում հնչի նաեւ ձեր նշած գաղափարը եւ որոշակի մարմնավորում ստանա, բայց առայժմ դեռ միայն տեսության մեջ ենք դա տեսնում, բայց մարդու իրավունքների միջազգային իրավունքում այդ գաղափարը շարունակ արձարծվում է, ոչ անջատում համընդհրկության, այլ կանխարգելման գաղափարը, որ յուրաքանչյուր պետություն պարտավոր է միջամտել եւ կանխարգել։ Միջամտությունից հետո ինչպես տեղեցավ Կոսովոն, արդեն Կոսովոն տեղ ունեցավ իհարկե միջազգային իրավունքի մեկ այլ սուբյեկտի կողմից, դա պետությունները եւ ՆԱՏՕ, որ այնտեղ մանդատը հանձնեց ՄԱԿ-ին, դա արդեն տարավ Կոսովոյի անկախության գաղափարին, բայց այնտեղ չի շեշտել, որ դարվում է համընդհրկության։ Դա շեշտվել է ուղղակի անկախության գաղափարը, որ տվյալ համայնքը ուզում է հիմնվելով քաղաքական քաղաքացիական իրավունքների մասին միջազգային դաշտում նաեւ առաջին հոդվացի վրա, որը անկախության գաղափարը նույնականացնում է մարդու իրավունքի գաղափարի վրա, հրճակեց անկախություն։ Եվ այնուհետև դատանի որոշումը, միջազգային արտահայտության դատանի, որ որոշեց, որ նման գործելակերպը, նման պրոցեսը միջազգային որևէ նորմ, միջազգային իրավունքի որևէ նորմ չի խախտում։ Մասնավորապես տարածքային ամբողջականությունը, որի մասին Ադրբեջանը անընդհատ թնկարում է։ Բահազան, եթե անդրադառնանք Վագիր Խաչատրյանի առևանգման հարցին,
3 տեղեկություն տարածվեց, որ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը նշել է, միայն հայկական կողմին է փոխանցել Վագիվ Խաչատրյանի վերաբերյալ Ադրբեջանի ներկայացրած տեղեկությունները, հարազատին են այդ տեղեկությունները փոխանցվել, ըստ այդմ նշվել է, որ մեղադրանք է առաջադրվել Ադրբեջանի Հանրապետության քրեական օրենսգրքի 103 և 107 հոդվածներով ցեղասպանություն անելու և բնակչության տարհանում անելու համար։ Կխնդրեմ նախ ձեր գնահատականը և արդյոք նաև այս մեղադրանքից հետո իրատեսական համարում եք իրավական առումով Վագիվ Խաչատրյանի վերադարձը։ Նաև հետաքրքիր կլինի լսել, արդյոք Հայաստանը ևս համանման քրեական գործեր հարուցելու այսպես հնարավորություն ունի, հա, ադրբեջանցիների դեմ, ինչպես ադրբեջանցիներն են մեղադրանք հնչեցնում հայերին, խնդրեմ։ Հայաստանը, որքան լրատվամիջոցներից տեղեկանում ենք եւ որոշ պաշտոնական հաղորդումներ, բազմաթիվ նման քրեական գործեր է հարուցել, որտեղ հիմնվելով այդում նաև համընդհանուր իրավազորության, միջազգային իրավունքի և Հայաստանյան քրեական դատավարության նորմի վրա, այնպիսի առարկների նկատմամբ, որոնց վերաբերյալ յուրաքանչյուր պետություն, առնվազն եթե Եվրոպայի խորհրդի անդամ է, ունի իրավազորություն և տարածքում հայտնաբերելու դեպքում պետք է արգելանքի տակ վերցնի և արտահանձնի կամ էլ ինքը քրեական հետապնդման ենթարկի, այսինքն այստեղ կարծես թե նույնանման գործողություններ են կատարվում, սա առաջին, երկրորդ ձեր հարցին, արդյոք ռեալ է նրա վերադարձը, եթե լեգենդ է անձի նկատմամբ հյուսում, վերադարձի դեպքում այդ լեգենդը կփշրվի, բնականաբար ռեալ չեմ համարում նրա վերադարձը մոտ ապագայում, սրանից բացառություններ կա, օրինակ Կարեն Ղազյանի դեպքում, որը Բերդավան գյուղի բնակիչ էր և հանկարծ ադրբեջանցիները հայտարարեցին, որ հայտնաբերել են դիվերսանտի, որը անցել էր սահմանը, որպեսզի այնտեղ տերրորիստական գործողություններ կատարի, նրան վերադարձրեցին և էլի անսպասել էր, որովհետև այդ լեգենդը պարզյան բուրսյան փլվեց, որովհետև Կարինը այստեղ ներկայացնում է, որ ինչ տերրորիստական ակտի մասին կարող է խոսք լինել։ Այնպես որ նման դեպքեր են լինում, դա կախված է քաղաքական զարգացումից, այսինքն նրա վերադարձը ես քաղաքական պատուհանով եմ առավելապես տեսնում, քան թե իրավական, իրավական գործիքները կան, դա ի վերջո կա մի շատ կարևոր սկզբունք, որ եթե անձը դատապարտվում է, ապա ավելի լավ է, որ իր պատիժը կրիր հայրենիքում և որոշակի ժամանակ անցնելուց հետո կարող են արտահանձնել երաշխիքների ման վրա, որ նա ազատ չի արձակվի, բայց պատիժը կշարունակի կրել ընդունող պետությունում։ Իրավական մեխանիզմները կան, բայց քաղաքական պատուհանով առավելապես ես կտեսնեմ նման հնարավորություն, բայց մոտ ապագայում ոչ, որովհետև այսպես ծանր մեղադրանքներ են հնչեցրել և դատավարությունն էլ փակ է, հրապարակային չէ, առնվազն այն պայծ, երբ որ գործը մտավ դատարան, հիմնվելով եվրոպական դատանի այլ որոշումների վրա, առնվազն պետք է զանգի հնարավորությունն ա շփվելու իր հարազատների հետ։ Քանի որ սա ևս մարդու իրավունքի խախտում է, արդյոք այդտեղ բազմաթիվ խախտումներ դեռ կլինեն, հիմնականում արդարադատական իրավունքի խախտում, արդեն իսկ խախտումները մենք տեսնում ենք, որովհետև նա գտնում է կալանքի տակ առանց արտաքին աշխարհի հետ կապի, մենք չգիտենք նա ցանկություն հայտնել է փաստաբան ունենալու թե ոչ, կամ իր ցանկությամբ ընտրելու փաստաբան այդու նաև Հայաստանից, ի վերջո Հայաստանը և Ադրբեջանը նաև Մինսկի կոնվենցիայի մասնակիցներ են, իսկ այդ կոնվենցիան նախատեսում է, եվրոպական դատանը դա շեշտել է մի քանի գործերը, որ պետությունները կարող են համագործակցել քրեական գործերի շուրջ, այստեղ իհարկե սուբյեկտը կարող է հանդես գալ, որպես սուբյեկտ Լեռնային Ղարաբաղը չի կարող հանդես գալ, որտեղ միջազգային իրավունքի սուբյեկտ չէ, բայց Հայաստանը ունի փոխօգտության համաձայնություն և կարող է Հայաստանը այստեղ առաջարկել կամ Հայաստանին առաջարկել որպես միջնորդ հանդես գալ, որպեսզի իրավական հարազատները թեկուս կապը, որ իրականացվում է, այս ստորադրությամբ Կարմիր Խաչի միջոցով իրականացվում, բայց դա կարող է պետական մարմինների կողմից իրականացվել։ Ինչև այդ ձեռագիրը արդեն առնվազն 2010 թվականից Ադրբեջանը կիրառում է, գործընթացը կարծում դեռ երկար կտևի։ Նաև քաղաքական առումով Հայաստանը վերադարձը շուտ ամեն դեպքում չէ։ Դրա նպատակը ի սկզբանե քաղաքական է, որպեսզի ցույց տա, որ տեղենցել հանցագործների 90-ական թվականներին, որոնց նկատմամբ վաղեմության ժամկետ չկա, դա է պատճառ, որ նման հոդվածները
կիրառել, հակառակ դեպքում վաղաղության ժամկետները պետք է հենց թեկուս ադրբեջանի քրեական օրենսգրքով, որի շատ հոդվածներին ծանոթ եմ, որովհետև բազմաթիվ գործեր ունեմ ադրբեջանի դեմ եւ ստիպված ծանոթանում ենք նաեւ այդ պետության քրեական օրենսգրքին, վաղաղության ժամկետները սահմանում են։ Բայց առաջադրված մեղադրանքներում բնականաբար վաղաղության ժամկետները մինչեւ 90-ականների սկիզբը կիրառել չեն։ Տեսեք, դուք Ռոմի ստատուտին անդրադարձակ, Ադրբեջանը եթե չի կատարում միջազգային դատարանների որոշումը, անտեսում է մի հետ որոշումները արդարադատության միջազգային դատարանի որոշումը, այս պարագայում Ռոմի ստատուտի վավերացումը որքանով արդյունավետ կլինի, ինչ կտա այս պարագայում, և արդյոք հետաքրքիր է մինչև վավերացնելը հնարավորություն չկար հարցը բարձրացնելու։ Հենց հարցը այդպես է դրված, որ վավերացումից հետո է հնարավոր։ Դե նախ Ադրբեջանը երբեք չի ասում, որ չի կատարում միջազգային դատաների որոշումները, չենք էլ սպասելու, որ Ադրբեջանը երբևիցե դա կայտարի, կայտարի այն դեպքում, եթե որոշի դուրս գա տվյալ կառուցակարգից, ասենք Եվրոպայի խորհրդից, բայց Ադրբեջանը անընդհատ մանևրում է, անընդհատ կեղծ նարատիվներ, կեղծ ինչ-որ փաստակազմերով փորձում է ցույց տալ, որ ուզում է անել, բայց չի ստացվում, կամ էլ կան օբյեկտիվ խոչընդոտներ։ Ի վերջո Ադրբեջանը և Թուրքիան միակ պետություններն են Եվրոպայի խորհրդում, որոնց նկատմամբ արդեն վարույթ է հարուցվել նախարների կոմիտեի կողմից, հենց Եվրոպական դատանի վճռը չկատարելու հիմքով։ Այսինքն այս երկու պետությունները աչքի են ընկնում, թեկուզ մի հետ որոշումների չկատարելության, վերջին գործը Կավալայի գործն էր, որը բավականին շատ քաղաքանացված քրեական գործ է։ Այնպես որ երբեք չսպասել, որ Ադրբեջանը ասել է, որ չեմ կատարում, բայց անընդհատ պնդելու է, որ ինչ-ինչ խոչընդոտող հանգամանքներ կան։ Հիմա այս լուսի ներքո արդյոք արդյունավետ է ստատուտը վավերացնելը։ Այո, որովհետև իմ կարծիքով այս դատանի իրավազորությունը ընդունելը տալիս է նոր գործիքակազմ, առավելապես հորիզոնական, այսինքն բոլոր անդամ պետությունները կոչված են գործելու որոշակի հանգամանքներում, ելնելով այն հանգամանքից, որ իրենք ստատուտը վավերացրել են։ Գործել նկատն եմ քրեադատավարական տարբեր միջոցներ, սկսած նրանից, որ իրենց տարածքում հայտնաբերված անձին ձերբակալել, արտահանձնել, վերջացրած ինֆորմացիայի փոխանակում, սա հորիզոնական էֆեկտն է և իրավական, բայց քաղաքական առավելապես ազդեցիկ է, որովհետև տեսեք Ադրբեջանը ընդվզում է և շատ ագրեսիվ կերպով նույնիսկ իրավական իրավաբանների նշանակություն չունեցող փաստաթղթի, դատախազի, նախկին դատախազի կարծիքին, իսկ եթե մենք ունենանք արդեն որոշում վարույթ հարուցելու, ընդեմ Ադրբեջանի որոշ պաշտոնատրանցած, այդ թվում նախագահի, բնականաբար տեսնում եք Ուկրաինայի դեպքում պատերազմական գործողություններից տարուկես հետո նոր միջազգային քրեական դատանը վարույթ հարուցեց երկրի նախագահի դեմ, այն էլ երկար սպասելուց, այն էլ մի այնպիսի հիմքով, որը չեմ ասում կարևորություն չունի, բայց այն աստիճանի խախտում չէ, ինչ քաղաքացական օբյեկտների ռմբակոծությունը և 4000-ից կարծեմ 500-ից ավել միայն երեխաներ են զոհվել։ Այդ հիմքերով դեռ չկա վարույթ, որովհետև ապացույցներ են դեր հավաքվում, բայց երեխաների անօրինական տեղափոխումը, այս հիմքով Պուտինի և մարդիրանքների երեխաների իրավունքների հարցով հանձնակատար դեմ վարույթ հարցել, այսինքն վարույթն էլ բավականին դժվարությամբ է հարուցվում, պետք է ունենալ ապացույց որոշակի շեմ, բայց միայն որոշումը վարույթ հարուցելու անկախ նրանից, թե հետո ինչ լուծում կուննա, արդեն իսկ տվյալ պետության հեղինակությանը շատ մեծ հարված է դնել երկրի ղեկավարի, այնպես որ ստեղծված իրավիճակում մեկ տարի առաջ գուցե կհապաղե, բայց ստեղծված իրավիճակում կարծեմ այլ ելք չի մնացել, քան վավերացնելու այդ ստատուտը, անտեսելով դրա բոլոր բացասական հետևանքները, որ կարող ենք ունենալ։ Տեսեք, դուք նշեցիք, որ Ռուսաստանը և Ուկրաինան Ռոմի կանոնադրությունը վավերացրած պետություններ չեն, այդուհանդերձ միջազգային քրեական դատարանը գործընթաց սկսեց։ Այո, Ուկրաինայի դեպքում 39 այլ պետություններ, հիմնվելով կանոնադրության վրա, իրենք են դիմել դատարանին հարուցելու վարույթ, որովհետև այնտեղ տեղի են ունենում այնպիսի հանցագործներ, որոնք միջազգային հանցագործներ են և սպառնում են միջազգային խաղաղությանը և անվտանգությանը, այսինքն այդպիսի հիմքով այլ պետություններ կարող են դիմել, որպեսզի հարուցվի կոնկրետ վարույթ,
այդու նաև, ասենք, Ղարաբաղում տեղի ունեցող դեպքերի վերաբերյալ։ Այստեղ այս պարագայում տեսնում եք գործընկեր պետություններ, որ կարող են… Դա արդեն երևի նման հարցը ավելի շատ կտա քաղաքական վերլուծումներ անող։ Գործընկեր պետություններ միշտ էլ հայտնվում են, որովհետև հանգամանքները քաղաքական արենայում անընդհատ իրենց դինամիկ զարգանում են, և եթե այսօր գործընկեր չունես, վաղը հանգիստ կարված գործընկեր ունենալ։ Եվ որքան Ղարաբաղում իրավիճակը վատանում է, այստեղ մի նախադասություն կա դատախազի կարծիքում, որ ստեղծված իրավիճակը և զարգացող իրավիճակը կամ խորացող, նկատեմ, ցեղասպանության իրավիճակը կարող է կտրուկ փոխել Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ միջազգային հանրության կարծիքը։ Այսինքն, արդեն առավել վառ է արտահայտում, որ մենք գործ չունենք, ինչպես Ադրբեջանը ասում, սեպարատիստների հետ, այլ մենք գործ ունենք զոհերի հետ, ցեղասպանության զոհերի հետ։ Իսկ այս դեպքում բնականաբար դաշնակիցները արդեն սկսում են հայտնվել, նույնիսկ հիմնվելով իրենց քաղաքական հաշվարկների վրա։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան։ Հիշեցնեմ, մեդիակենտրոնում տեղի ունեցավ հարցազրույց միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանի հետ, թեման միջազգային իրավունքը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը։ Շնորհակալ եմ, հաջողություն։